Varavzes Hargeli Avakanı Antamner Yerevan Yavakanı Hargeli Antamner 2021 թվականի դեկտեմբերի 28-ին Yerevan Yavakanı 7-րդ նստաշրջանի արտահերտ նիստի աշխատանքներին մասնակցում է Ավականու 35 անդամ։ Կվորում ունենք, նիստը հայտարարում են բացված։ Ղեկավարվելով Yerevan քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 26-րդ հոդվածի առաջին մասով Երևանի ավական 8-րդ նստաշրջանի առաջին իստը կգումարվի 2022 թվականի փետրվարի 8-ին ժամը 11:00-ին։ Երևանի ավականու հարգելի անդամներ, մինչև որակարգի անդրադառնալը, ղեկավարվելով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 31-րդ հոդվածի 5-րդ մասով տեղեկացնում եմ։ Երևանի ավականու Իմքայլի խմբակցության անդամներ, Հայկ Մարությանը, Պավել Մազմանյանը, Լիլիթ Պիպոյանը, Ռուբեն Հայրապետյանը դիմումներ են ներկայացրել ավականու անդամի իրենց լիազորությունները դադարեցնելու մասին։ Համաձայն Երևանի ավականու Իմքայլի խմբակցության ղեկավարի գրության, Իմքայլի խմբակցության անդամ Վահե Գևորգյանը դիմում է ներկայացրել խմբակցության կազմից դուրս գալու մասին։ Նա շարունակում է ավականու անդամի իր լիազորությունները և համապատասխան հանձնաժողովում աշխատանքները։ Համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2021 թվականի դեկտեմբերի 27-ի համար 40 արձանագրության Երևանի ավականու Իմքայլի կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակից ընտրված եւ լիազորությունները վաղաժամկետ դադարած ավականու անդամ Գրիգոր Երիցյանի մանդատը տրվել է Իմքայլի կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Միսակ Սարգսյանին։ Իսկ համար 41 արձանագրությամբ Երևանի ավականու Իմքայլի կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակից ընտրված եւ լիազորությունները վաղաժամկետ դադարած ավականու անդամ Գայանե Վարդանյանի մանդատը տրվել է Իմքայլի կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Գառնիկ Վարդանյանին։ Շնորհավորում եմ ձեզ։ Ավականու արտահերտ նիստի օրակարգի նախագծում ընդգրկված է 22 հարց։ Օրակարգը եւ որոշման նախագիծը ձեզ տրամադրված է։ Չէ, ես բանկ եմ։ Օրակարգի առաջին հարցը Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ նշանակելու մասին։ Զեկուցողը ես եմ լինելու։ Հարգելի գործընկերներ, որպես Երևան քաղաքի քաղաքապետի առաջին տեղակալ առաջարկում եմ քաղաքապետի առաջին տեղակալի հաստիքում նշանակել Իմքայլի խմբակցության քարտուղար Լևոն Հովանեսյանին։ Լևոն Հովանեսյանը բավականին մեծ բանկային փորձ ունի, ֆինանսական ոլորտում ունի մեծ հաջողություններ, տարբեր պաշտոններում է պաշտոնավարվել եւ այժմ առաջարկում եմ գրանցվել, որից հետո պարոն Հովանեսյան, եթե ճիշտ կնի դուք ներկայանաք, հետո դրանից հետո գրանցվենք, հա՞։ Խնդրեմ ձեզ, պարոն Հովանեսյան։ Հարգելի ավականներ, մի գրանցեք, պարոն Հովանեսյան, եկեք ներկայանաք դուք ինքներդ, հետո բանկանենք։ Գրանցվենք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։